Շարունակում ենք մենք մեր եթերը, մեր տաղավարում են գեղեցիկ հյուրեր, նրանց հիմա ես կներկայացնեմ Լիլիթ Մակարյանը Գյումրու երիտասարդական պալատի տնօրեն եւ Մարիամ Սուքիկյանը, ով կամավոր այնտեղ արդեն աշխատում է արդեն երկար ժամանակ եւ օգնում է բոլորին։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Նախ բարի գալուստ մայրաքաղաք Երևան, որտեղ մենք իմացանք, որ եկել եք Գյումրիից հեռավոր։ Այո։ Ինչ եղանակ եք բերել մեզ այնտեղից։ Մենք բերել ենք բարձր տրամադրություն անկախ եղանակային պայմաններից։ Շատ լավ է։ Մեր տաղավարը Մենք մեր լավ տրամադրությունը ձեզ կփոխանցենք։ Դրանպես մեր տաղավարը այդպեսին է, կապ չունի եղանակային պայմանները դրսում, մեզ մոտ միշտ արև է եւ լավ տրամադրություն։ Իսկ ցուրտ էր թե չէ այնտեղ։ Ձմեռը ինչպեսին էր։ Բավականին լավ էր։ Սովորաբար Գագիկ Սուրենյանը սովորաբար խոստացել էր թավշյա ձմեռ, դա վերաբերում էր Գյումրուն, թե ոչ։ Սովորաբար Գյումրուն մի քիչ ավելի դժվար է ինչ-որ շրջանակների մեջ տեղավորել։ Մեզ մոտ սովորել են ասել 6 ամիս ձմեռ, 6 ամիս խիստ ձմեռ, նորմալ է։ Հրաշալի։ Գալով իհարկե այդ 12 ամիսների անընդհատ process-ին, որի մեջ դուք եք հատկապես կամավորները, երիտասարդական մի բազա ունեք, որը որ տարատեսակ գործունեություն է ծավալում։ Այո։ Երիտասարդական պալատ, չնայած մենք էլ ունենք երիտասարդական պալատ, բայց քանդեցին մեզ մոտ։ Նույն ինքը կուկուռուզնիկն է։ Հուսամ ձեզ չեն քանդի դեռ։ Եվ գաղափար քանի տարեկան եք, ինչ գործունեություն եք ծավալում, սկսենք խորացնել թեման։ Հետաքրքիր զուգադիպությամբ, երբ որ Երևանը, այսպես ասենք, հրաժարվեց իր երիտասարդական պալատի գոյությունից, Գյումրիում ծնվեց երիտասարդական պալատը։ Փաստորեն, Մենք մեր տվեցինք ձեզ։ Հոմանիշ ունենք։ Իսկ դա հիշեցրեք քանի տարի առաջ։ Խոսքը 2016 թվականի մասին է, երբ որ պաշտոնապես այսպես իրավաբանորեն կառույցը սկսեց ձևավորվել եւ գոյություն ունենալ։ Բայց կոզնիկը շատ ավելի շուտ քանդեցին, քան 16 թվականը։ Եվ ասեմ, որ երիտասարդական պալատի գաղափարը իրականում շատ ավելի վաղ գոյություն ուներ, ոչ տվյալ անվանման, ոչ ինչ-որ կոնկրետ իր տարածքի կամ ինչ-որ ձևի հետ կապված, այլ պարզապես երիտասարդները պարբերաբար դիմում էին ինչ-որ հարցերով տեղական ինքնակառավարման մարմիններին, որպեսզի քաղաքը ունենար ինչ-որ համընդհանուր մի տարածք, որից կարող էին օգտվել ինչպես երիտասարդներն, այնպես էլ երիտասարդական կառույցները, ինչպես այսօրվա երիտասարդները, այնպես էլ երեկվա երիտասարդները, այսինքն բաց լիներ մի հարթակ, որը կարելի էր օգտագործել ի նպաստ երիտասարդների զարգացման։ Ի նպաստ երիտասարդների զարգացման։ Ինչ ենք հասկանում ի նպաստ երիտասարդների զարգացում ասելով։ Երեխաները ունեն մտահղացումներ, որոնք որ ձեր շնորհիվ իրականացնում են։ Գիտեք, այս հարցին կարելի է մի փոքր այլ տեսանկյունից մոտենալ, ինչի կարիք ունեն երիտասարդները։ Սովորաբար երիտասարդները կարիք ունեն ինքնադրսևորման եւ ինքնաարտահայտման։ Այսօր մենք բնականաբար չենք կարող ասել, որ սահմանափակ են ռեսուրսները կրթություն ստանալու կամ եւ այլն։ Բնականաբար այսօր շատ հնարավորություններ կան, բայց կան շատ քիչ հնարավորություններ, որպեսզի երիտասարդը ինքնուրույն կարողանա ինքնադրսևորման ինչ-որ ճանապարհ անցնի։ Մենք այս հարցում փորձում ենք հնարավորինս օգտակար լինել եւ մոտիվացնել երիտասարդներին, որոնք կարողանան նաև երիտասարդական պալատում սեփական նախաձեռնություններով հանդես գալ։ Հենց օրինակ այն հանգամանքը, որ մենք կամավորներ ենք ընտրում մեզ մոտ հողակում կամավորական աշխատանք կատարելու համար, մենք հենց այդ նախապայմանն ենք դնում։ Մենք ոչ մի նախապայման չունենք բացի դրանից, որ կամավորը 100 օրվա ընթացքում կարողանա ինչ-որ սեփական նախաձեռնությամբ հանդես գա անկախ մասշտաբներից եւ ծավալներից։ Մայրամ այնտեղ արդեն գլխովյանը, որովհետեւ գիտի թե ինչ է այդ ամենը, որովհետեւ բոբոբանցել է ամենը։ Մայրամ ինչից սկսեց։ Ինչ գործունեություն եք ծավալում եւ վերջի մենք իմացանք, որ դուք նաեւ մնացել եք նույն կառույցում իբրև աշխատակից։ Այո, խնդրեմ, համեցեք։ Ինձ համար ուրախալի փաստ էր այն, որ ես արդեն աշխատակից եմ, չնայած կամավորությունը բացարձակ չէր խանգարում, որպեսզի ես այն ուժը ներդնեմ աշխատանքումս։ Երիտասարդական պալատը սեր է, երիտասարդական պալատը հարթակ է, որը մղում է քեզ կատարել նորը, հասնել ավելիին։ Երիտասարդական պալատի գործունեության ընթացքում, այս 3 տարիների ընթացքում ես առաջիններից էի, ով որպես կամավոր հանդես եկավ իր նախաձեռնություններով եւ մենք միասին իրականացրեցինք բազմաթիվ ծրագրեր։ Օրինակ, ինչ ծրագրեր եք իրականացնում։ Մենք բազմաթիվ ծրագրեր ենք իրականացնում համագործակից կառույցների հետ, քանի որ ունենք բավականին ֆինանսական բազա, որպեսզի իրականացնենք ծրագրեր։ Ցավոտ կողմերը։ Մենք դրա մասին էլ կխոսենք ընթացքում։ Ես կխոսեի մեր ծրագրերից համագործակից կառույցներից World Vision Հայաստանի հետ ծրագրերի մասին, մասնավորապես Sky երիտասարդական ակումբի եւ արդեն նորաբաց Impact երիտասարդական ակումբների մասին,
որոնք տարբեր տարիքային խմբերի համար են ստեղծված։ Sky երիտասարդական ակումբը 18-ից 25 տարեկան երիտասարդների համար է, իսկ Impact-ը ավելի փոքր 13-ից 17 տարեկան հասակի երեխաների համար։ Այս ակումբի շրջանակներում իրականացնում ենք բազմաթիվ հանդիպումներ, որոնք երիտասարդներին ինքնազարգացնում են եւ դարձնում են նրանց ակտիվ քաղաքացի, իսկ ակտիվ քաղաքացի լինելով նաեւ մենք մոդուլների միջոցով նրանց մղում ենք դեպի սոցցեղծերության եւ այժմ էլ ունենք մեր Sky ակումբի առաջին սոցցեղծերության ծրագիրը, որն է մեր Սիրուն նվեր բրենդը, որը շատ գեղեցիկ նախաձեռնություն է եւ ինչպես էր կոչվում Սիրուն բրենդ, Սիրուն նվեր։ Եվ ասեմ նաև, որ այնց Սիրունի գաղափարը ծնվեց հենց նրանից, որ մենք այդ ֆինանսականի հետ կապված մի փոքր խնդիրներ ունենք ու մտածեցինք լավ ոնց անենք, որ կարողանանք ծրագիր իրականացնենք, ֆինանսական միջոցներ հայթայթելու տարբերակը հաստատ խնդրելը չէր։ Ինչ որ մեկից, ինչ որ մի բան։ Եվ որոշեցինք մենք ինքներս կարողանանք մեր խնդիրը լուծել։ Դրամահավաքության միջոցով։ Ոչ, մենք ուղղակի ստեղծեցինք ձերքի աշխատանքները, որոնք վաճառելուց հետո, այո, ստացված հասույթը մենք օգտագործում ենք բարեգործական, բացառապես բարեգործական նպատակներով։ Երիտասարդ երբ որ ասում ենք, երիտասարդությունը միանգամից ասոցիացիա է գնում, ասոցիատիվ դու պատկերացնում ես բնականաբար ինչ որ ընդվզումներ, ինչ որ նոր գաղափարներ, ինչ որ պայթյունավտանգ վիճակներ, այսինքն մարդիկ ովքեր աշխարհը դեռ նոր պետք է ընկալեն եւ իրենք էլ չգիտեն որն է ճիշտ, որը սխալ։ Ինչ սոցիալական Մարիամը նշեց, ինչ սոցիալական կարևոր դրսևորումներ կան ներսում եւ արդյոք դրանք միայն սահմանափակվում են Գյումրիում, չէ՞ որ այնպես բաներ եք ասում, որ այդ Երանի եմ տալիս, որ երև մայրաքաղաքում էլ տես բաներ լինի։ Հետաքրքիր մի բան ասեմ, մենք մի փոքր այսպիսի երկկողմանի վիճակի մեջ ենք, երբ որ մեզ հարցնում են, դուք ո՞նց եք կարողանում լինել ակտիվ երիտասարդական կառույց, հաշվի առնելով ձեր նշած հանգամանքները, ու լինել քաղաքապետարանի ենթակայության տակ։ Մեկը մյուսին չի խանգարում արդյոք։ Բնականաբար հասկանում ենք որոշակի շրջանակներ գոյություն ունեն, որոնք բնականաբար մենք մի քիչ դժվարությամբ կարողանանք հաղթահարել, եթե մենք այսպեսին չլինեինք։ Ես շատ ուրախ եմ, որ քաղաքապետարանը երբեք մեզ ինչ որ, այսպես ասեմ, շրջանակների մեջ չի դրել, երբեք չի ստիպել ինչ որ մի բաներ անել, որը մեր երիտասարդներին հանկարծ ինչ որ բանով դուրս չեր գա։ Մեզ փորձել են, այո, մեզ փորձել են հնարավորինս ազատություն տալ, ու մենք օգտվում ենք այս ազատությունից բարիս լավ իմաստով։ Նաև երբ որ ասում են Գյումրի եւ ասում են մշակույթ, Գյումրի գումարած մշակույթ, երբ ասում են մշակույթ, հասկանում ենք, որ դա առաջնահերթ Հայաստանում Գյումրի։ Բնականաբար, բայց երբ մի քիչ երաժշտություն ենք խառնում այդտեղ, միանգամից ռոքն է գալիս իմ մտքից, որովհետեւ չգիտես ինչի միշտ հոմանիշ է ինձ համար դարձել։ Ինչ կարևոր նախաձեռնություններ կան, մի կողմից ռոք ազատություն, բողոք, մյուս կողմից արդեն երիտասարդական պալատ, ինչ կապ կա այս երկուսի մեջ եւ արդյոք այն վոլոնտյորները, կամավորները, որոնք կան այդտեղ, նաեւ սա գեղեցիկ սկիզբ է, ստարտ է նաեւ աճելու ինքն իրենց վրա եւ լինելու որևէ կազմակերպությունում, ինչպես Մարիամ օրինակ։ Իհարկե։ Մեր հիմնական նպատակը որն է, որպեսզի մենք կարողանանք երիտասարդներին պատրաստենք աշխատաշուկային ու կյանքին։ Մենք չենք սահմանափակվում նրանով, որ վայ երիտասարդը 3 տարի կամ 2 տարի մեր մոտ կամավորություն ունի, ամեն ինչ անենք, որ ինքը մեր մոտից չգնա հանկարծ։ Չէ, իսեր Աստծո, մենք ուզում ենք, որ ինքը զարգանա, առաջ գնա, անպայման զարգացում ապրի։ Այս առումով շատ կարևոր է, որ մենք նաև ոչ ֆորմալ կրթությունն ենք օգտագործում այս բնագավառում։ Ոչ ֆորմալ կրթությունը, տրեյնինգների, սեմինարների ու տարբեր այլ մոդուլների միջոցով կարողանում ենք երիտասարդներին փոխանցել այն գիտելիքները, որոնք իրենց ավելի շատ կմոտիվացնեն։ Իսկ թե ինչ գիտելիքներ եք դուք փոխանցում, մենք կիմանանք դա գովազդից հետո։ Հիմա ընդմիջվենք գովազդով, կվերադառնանք եւ կշարունակենք մեր հետաքրքիր եւ կարեւոր զրույցը։ Մնացեք մեզ հետ։ Վերադարձանք մեր սիրուն տաղավար, իսկ մեզ մոտ են հիմա Sky ակումբի կողմից պատրաստված սիրուն նվերները, որոնք մենք ձեզ հիմա ցույց կտանք։ Սրանք բարեգործական նպատակներով են պատրաստվում եւ Sky ակումբի անդամները եւ երիտասարդական պալատը իր բարեգործության հասույթը տրամադրում է այն մարդկանց, ովքեր որ դրանց կարիքը ունեն։ Եկեք Արտուրից։ Ես ցույց եմ տալիս եւ տեղի ունեցավ բարեգործական ամանորյա, այո, որտեղ իհարկե առաջնայինը Սիրունի, որ դուք տեսնում եք,
ցույց տվեցիք սա։ Սիրուն բրենդի կատեգորիաներն էին տարբեր, այստեղ տեսնում ենք տեքստիլային, ինչ որ տեխնիկներ, տեսնում ենք եղանակարգչություն, փոքրիկ, ինչ էլ ճյուղեր ունի սիրուն բրենդը, հետո խոսենք արդեն երիտասարդական պալատի գործունեությունից, տարատեսագործունեությունից, ռոք դպրոցից եւ ոչ միայն։ Խնդրեմ, համեցեք, եւ ովքեր են պատրաստում։ Փոքրեր են թե կոնկրետ մասնագետներ են այստեղ։ Հետաքրքիրն այն է, որ երբ որ մենք ձեռնարկեցինք այս ծրագիրը, մենք ի սկզբանե պլանավորել ենք, որպեսզի ծրագիրը կարողանար ուսուցողական նպատակ հետապնդել բացառապես։ Այսինքն սովորեցնենք երիտասարդներին, ովքեր ունեն զբաղվածության կամ ինչ-որ հետաքրքիր հոբի ունեն, որը ուզում են զարգացնել, բայց հետո ինքը վերաճեց մի ավելի մեծ գաղափարի եւ մենք ստացանք հետաքրքիր արդյունք, սրանք պատրաստում են երիտասարդները։ Երիտասարդներ, ովքեր երբեմն նույնիսկ ասենք ասեղից օգտվելու տարական կանոններին չեն տիրապետել, բայց դա ես ասում եմ ոչ թե ինչ-որ վատ իմաստով, այլ ընդհանրապես որ իրենք կարողացել են ընդհանրապես 2 ամսվա ընթացքում, այո, կարողացել են տեխնիկագործության հմտություններին ինչ-որ չափով սկսել տիրապետել։ Իսկ հետագայում, երբ որ արդեն մենք ստացանք արդյունք ու տեսանք, որ ստացվում է մեզ մոտ, մենք որոշեցինք, որ սա կարելի է ծառայեցնել ավելի բարի նպատակի։ Խոսքը բարեգործական ծրագրերն էին, որոնց համար մենք հնարավորություններ շատ չունեինք։ Եվ առաջին բարեգործական ծրագիրը ամանորին արեցինք 6 բազմազավակ գյումրեցի ընտանիքների, ովքեր տնակներում էին ապրում, իրենց երեխաների համար բավականին հետաքրքիր միջոցառում արեցինք նվերներով, սննդով եւ այլն, չեմ ուզում անդրացնել։ Ամեն դեպքում շատ գեղեցիկ էր։ Մեր նոր տարին իրանց հետ ենք նշել ու շատ ուրախ ենք։ Ես վստահ եմ, որ նրանք շատ են ուրախացել, ինչը մեզ համար շատ կարևոր է։ Սասքային վերաբերում այստեղ։ Գնանք դեպի ռոք։ Ես գիտեմ, որ դու ռոքին ես անդրադառնալու։ Ռոքնռոլից ավելի շատ եմ սիրում, ճիշտ ասած, քան բայց ամեն դեպքում։ Ինչ գործունեություն է ծավալում եւ ինչ ասել է ռոքի դասարան։ Ռոք դպրոցի մասին։ Պատմեմ, Ռոք դպրոցը մեզ հետ համընթաց է քայլում եւ 2016 թվականի սեպտեմբեր ամիսին էր, երբ որ Ռոք դպրոցի հիմնադիրը մոտեցավ երիտասարդական պալատ եւ մեր տնօրենից խնդրեց տարածք, որպեսզի իր գործունեությունը ծավալի եւ հենց դա հետ հիմնակարը հանդիսացավ, երբ սկսեց մեր գործունեությունը Ռոք դպրոցի հետ եւ արդեն որպես ոչ թե համագործակից, ոչ թե տարածք վերցրած կառույց է հանդես գալիս, այլ երիտասարդական պալատի մի մասն է հանդես գալիս Ռոք դպրոցը։ Ռոք դպրոցում ունենք բազմաթիվ երիտասարդներ, ովքեր նախնապես սովորել են, իսկ այժմ երիտասարդները երիտասարդների համար սկզբունքով են գործում եւ արդեն իրենք են սովորեցնում ավելի երիտասարդ, ավելի փոքր խմբի։ Գործիքներ որևէ երաժշտական այդտեղ։ Հարվածային գործիքներ, էլեկտրոգիտար, ակուստիկ գիտար։ Եվ բացի ռոքի դպրոցից ինչ էլ կա երիտասարդական պալատում, ինչ ակումբ ունենք։ Մենք համագործակցում ենք դեպի Հայք հիմնադրամի հետ եւ ունենք բազմաթիվ լեզուների ակումբներ, որոնք երամսյակը 1 կամ երկամսյակը 1 փոփոխվում են եւ կարող եք հանդիպել, երբ որ երիտասարդական պալատում նույնիսկ տարածք չի լինում, որովհետեւ բազմաթիվ են ակումբները։ Միաժամանակ կարող են ընթանալ 2-ից 3 լեզուների ակումբներ, որը ֆանտաստիկ է։ Իսկ որտեղ է գտնվում պալատը, հարմար է ձեզ որտեղ որ գտնվում է, կենտրոնում է դա, որովհետև ես Գյումրին այդքան չեմ պատկերացնում, հա։ Կենտրոնական հրապարակին հարակից տարածք է, բավականին աշխարհագրական տեսանկյունից շատ շահավետ դիրքում են գտնվում։ Կենտրոնական հրապարակը ո՞ն է, որտեղ որ Վարդանանց հրապարակը։ Այդտեղ փոստել կար, ինչ-որ ինչ-որ Կինո բանկեր հոկտեմբերի կար։ հարևանությամբ Աբովյան փողոցի վրա է գտնվում։ Ոնց որ թե եղել է։ Այսինքն այդտեղից մի քիչ ներքև թատրոնի շենքն է, չէ՞։ Թե մի քիչ շատ ներքև։ Մի քիչ շատ ներքև, հա, լավ, մոտավորապես իմացա։ Եվ ասեմ, որ աշխարհագրական տեսանկյունից իհարկե շատ շահավետ է, որովհետև կենտրոնական հատվածում գտնվելը բավականին նպաստավոր է, որպեսզի երիտասարդների համար բավականին ավելի հասանելի լինի եւ տրանսպորտային առումով եւ մնացած բոլոր հարցերում պալատ այցելելը։ Բացի դրանից կցանկանայի նշել հենց կենտրոնանանք երիտասարդների համար սկզբունքի վրա։ Երիտասարդական պալատում ամեն ինչ անվճար է։ Իհարկե շնորհիվ քաղաքապետարանի, որ հենց ի սկզբանե առաջին իսկ օրվանից մենք դրեցինք այդ սկզբունքը եւ այդ սկզբունքը շարունակվում է մինչեւ այսօր։ Այսօր առաջին սերունդը, ովքեր երիտասարդական պալատում իրենց ներդրումն են ունեցել, կիսվել են իրենց գիտելիքներով, փորձում են պատրաստել հաջորդ սերունդը, որը կկիսվի իր գիտելիքներով մյուսների հետ։ Մենք այս սկզբունքը փորձում ենք պահպանել, որպեսզի յուրաքանչյուրը կարողանա ինչ-որ մի փոքր գիտելիք կամ հմտություն փոխանցի հաջորդին։ Շատ գեղեցիկ ռոտացիա է, այսինքն էստաֆետան որ անցնում է սերնդը սերունդ, մի քիչ ավագ սերնդից խոսենք։
մաստեր կլասեր արդյոք անցկացվում են, ովքեր են ամենասպասված հյուրերը, որովհետև մոտիվացնել երիտասարդներին այսօր մի քիչ բարդ է։ Ում եք սպասում եւ ում եք նախատեսում հրավիրել Գյումրի եւ արդյոք սա որևէ նոր համագործակցության սկիզբ կարող է լինել։ Գիտեք, մենք այսպիսի մի բնավորություն ունենք, մենք որոշեցինք, որ նմանատիպ ֆորմատով, երբ որ բոլոր կազմակերպությունները փորձում են մաստեր կլասների կամ հանդիպումների տեսքով ինչ-որ միջոցառումներ անել, մենք որոշեցինք մեր հերոսներին ընտրել հասարակ մարդկանց, հասարակ ասելով նկատի ունեմ այն գերեզիներին, ովքեր մի քիչ ավելի հայտնի չեն ու ամեն օր հեռուստաէկրաններին չեն։ Մենք ընտրեցինք այն հերոսներին, ովքեր շատ մեծ ներդրում ունեն ու ավանդ, բայց սովորաբար ավելի շատ գտնվում են հակառակ կողմում։ Այո, եւ խոսքը գնում է ականավոր բժիշկների, ուսուցիչների, մանկավարժների եւ այլ բոլոր ոլորտների ներկայացուցիչների մասին, ում պարբերաբար հրավիրում ենք զրույցների։ Մենք փորձում ենք մեր երիտասարդների մոտ սերմանել այն միտքը, որ յուրաքանչյուր մարդու, ով կարողացել է իր մասնագիտության մեջ ինչ-որ չափով կայանալ եւ ինքնադրսևորվել, տեսնել որպես հերոս, որովհետեւ դա բարդ ճանապարհ է եւ պետք է գնահատել յուրաքանչյուրի անցած ճանապարհը։ Նախաձեռնություն, որ պետք է տեղի ունենա Տավուշի մարզում։ Այո։ Ինչ է սա։ Եկեք ես մեկ հարց տամ եւ անդրադառնանք այս հարցին։ Հենց դրան էի ուզում անդրադառնալ Տավուշի մարզում, բայց կան արդյոք համագործակցություններ այլ մարզերի երիտասարդական պալատների հետ։ Ինչ որ երեխաները շփվում են իրար հետ, փորձով են կիսվում միմյանց հետ, թե չկա դեռ այդպիսի նախագծեր։ Օգտվելով այն հանգամանքից, որ մենք ունենք բավականին լավ համագործակից կառույցներ, մեր երեխաները, երիտասարդները պարբերաբար գնում են վերապատրաստումների Գյումրիից դուրս, տարբեր մարզեր, Երևան եւ այլն։ Եղել են նաև որոշ դեպքեր, որ հնարավորություն ենք ունեցել նաև մասնակցելու Հայաստանից դուրս որոշակի ծրագրերի։ Բայց խոսքը այստեղ նաև նշեմ, որ երիտասարդական համայնքային ենթակայության երիտասարդական կառույցներ Հայաստանում գրեթե չկան։ Մենք այն եզակիներից մեկն ենք, իսկ մյուսը Ջերմուկի երիտասարդական կենտրոնն է։ Մենք մեր ֆորմատի մեջ, մեր տեսակով եզակի ենք ու մարզերի հետ մեր համագործակցությունը նաև հետաքրքիր կլինի այն տեսանկյունից, որ որոշակի արձագանքներ ենք ստացել տարբեր համայնքներից, ովքեր իրենց համայնքներում ուզում են մեր օրինակը ծառայեցնելով ստեղծել նմանատիպ կառույցներ։ Ես հույս ունեմ, որ այս ծրագիրը չի մնա պարզապես բանավոր խոսակցության մակարդակում եւ մենք իրոք կարողանանք լավագույն կերպով վարակել, որպեսզի այլ համայնքներում եւս մեր նման կառույցներ լինեն։ Գանք դեպի Տավուշի մարզ։ Ինչ է սպասվում այս այնտեղ։ Տավուշի մարզի ծրագիրը մենք այսպես մի տեսակ շունչը պահած ենք խոսում այս ծրագրի մասին, որովհետև այո, մենք շատ մեծ հույսեր ունենք, որ այդ ծրագիրը իրոք կհաջողի, որովհետև բոլորս ենք ոգևորված այս ծրագրով։ Առաջին անգամ մենք փորձելու Գյումրիից դուրս այսպիսի մեծամասշտաբ ծրագիր անենք, պայմանականորեն ընտրել ենք ծրագրի որպես խորագիր 1 օր սահմանին։ Մենք ուզում ենք Այգեպար գյուղ այցելել, առավոտ շատ շուտ, մենք չենք մնալու, գնալու ենք եւ երեկոյան ուշ վերադառնալու ենք, բայց այնտեղ ուզում ենք ներկայացնել եւ Գյումրիի մշակույթը եւ մեր երեխաները կարողանան իրենց հասակակիցների կամ ավելի փոքրերի հետ հետաքրքիր ժամանակ անցկացնել, մասնակցել գյուղական նվերներ ենք տանելու, Տավուշի մարզին գեղեցիկ սիրուն նվեր կտանենք եւ այնտեղ մարդիկ կզարմանան։ Եվ գեղեցիկ համերգային ծրագիր ենք պատրաստել մեր ռոք դպրոցի հետ, բայց մեր ավանդական երգերը ռոք տարբերակով, ավանդական երգեր այսինքն մեր հայկական երգերից, ազգային երգերից ընտրած աշուղական, կուսանական, չգիտեմ, ճիշտ ասած ռեպերտուարը հիմա չեմ կարող բացել, որովհետև մեր երաժիշտներն ավելի ֆոլկային երգերը, այսինքն բոլոր այն երգերը, որ մենք լավ տրամադրության ժամանակ երգում ենք, արի ու տես, որ դրանք վերամշակվել են ռոքային տարբերակներով։ Ընտիր, ովքեր են ձեզ այս ամեն ինչի մեջ օգնում, որ դուք հասնեք Տավուշ։ Մեծ շատ մեծ աջակցություն է ցուցաբերելու մեր գործընկերներից մեկը World Vision կազմակերպությունը, ինչպես նաև շատ շնորհակալ ենք հումանիտար ականազերծման պոակից, իրենք էլ մեծ շահագրգռվածություն ունեն։ Հումանիտար ականազերծում Պաշտպանության նախարարության պոակից, ովքեր նույնպես մեծ շահագրգռվածություն ունեն մասնակցելու ծրագրին եւ իրենք էլ մեզ շատ ոգևորեցին, անկեղծ եմ ասում։ Մենք մտածում ենք ընդհանրապես ծրագիրը ներկայացնել, բայց պարզվեց, որ բոլորին համար հետաքրքիր էր այս ծրագիրը եւ դա մեզ մեծ հավատն է շնչեց։ Այսինքն Տավուշում դուք գնում եք զորամաս, թե գնում եք նաեւ մենք գյուղ ենք գնում։ Գյուղ եք գնում, բայց արդից օգտվելու նաև կմտնենք զորամասերի։ Ենթադրում եմ, որ այո։ Պարզապես մենք դա ծրագրել ենք ապրիլի սկիզբ, պայմանականորեն էլի օր ընտրված է ապրիլի 6-ը, հայտնի հանգամանքներից ելնելով մենք ուզում ենք այդ օրը ուղղակի ավելի լավ տպավորությամբ շեշտադրենք օրացույցի մեջ այդ գյուղը։ Դե որովհետև ապրիլը մեզ համար միշտ էլ ապրելու ամիս է եղել եւ կապ չունի հանգամանքների, որովհետև դե 15 թվականին մի ապրիլ ապրեցինք 16-ին էլի։ Բնականաբար ապրել ենք։ Ապրեք դուք, որ եկաք
գաք Գյումրիից եկաք հասակ այստեղ, վերջը պարզեցինք, որ այստեղից Գյումրի մոտ 130 կիլոմետր է։ Շնորհակալություն 130 կիլոմետր կտրել անցնելու համար, ասեմ ավելին դեռ մի 130-ել պիտի հետ գնանք։ Գալը հեշտ է, գնալն է մնում այստեղ։ Շնորհակալական խոսքեր, այս պահին իհարկե հնարավորություն ունեք ուղիղ եթերից ուղարկելու, ասելու։ Ես իրականում օգտվելով այս առիթից անպայման կուզենայի շնորհակալություն հայտնել նախ ձեզ, որ մեզ հյուրընկալեցիք եւ բոլոր այն մարդկանց, ովքեր մեր կողքին են եւ կարողանում են մի բառով անգամ մեզ խրախուսել ու մոտիվացնել, որպեսզի մենք կարողանանք մեր գործերը մի քիչ առաջ տանենք։ Մենք էլ ձեզ ենք շնորհակալ, որ Գյումրու երիտասարդները իրենց շատ լավ են զգում ձեր երիտասարդական պալատում եւ դուք իրականացնում եք այն ամեն իրենք ինչ գաղափարներ, որ ունեն, ձեզ շատ շնորհակալ ենք։ Իսկ հիմա մենք շարունակում ենք մեր եթերը, բայց շարունակում ենք գովազդով, բնականաբար։